իրիս կայտարած իշխանությունների կողմից հայտարված եւ իրականացվող բարեփոխումների միաժամանակ նաեւ շատ ներբերել առաջիկա այն քաղաքական օրակարգ, որը իհարկե քաղաքական հարցազրույցին Դա տվյալ կուսակցության նկատմամբ ուշադրության եւ գրավչության արտահայտչած ձեւ է, երբ որ կուսակցությունը հայտարարում է իր շարքերի համալրման վերաբերյալ։ Մենք ունենք կուսակցության անդամագրության կոնկրետ կանոնակարգային եւ օրենքով սահմանված մեխանիզմ, եւ այդ մեխանիզմը 20 տարիների ընթացքում բաշխված եւ այսօր հանրապետական ունի 130 000-ից ավել կուսակցականներ։ Բոքսի մեջ այն ռազմինկա կա է, որ տեսել եք, որ մանուն պրոֆեսիոնալ բոքսի մեջ, երբ որ ամեն մի մարզի կասում է, քեզ սենց կանեմ, քեզ մռութդ կջարդեմ, դու ով ես եւ այլն, այդ ռազմինկան հայերեն ինչպես է, նախավարժանքի շարքից է։